Հիմա եկեք մի քանի բան փորձարկենք կապված բուլյան արտահայտությունների հետ։ Եկեք մտնենք Python ինտերակտիվ ռեժիմ, մեր լաբորատորիա, եւ ես գրում եմ այսպեսի մի բան. X-ը հավասար է օրինակ 34, հա, տպեմ X-ը, տեսնեմ 34։ Իսկ ինչ եթե գրեմ X-ը հավասար է 2 հատ հավասար է 34։ Կստանամ true բուլյան արժեքը։ Այսինքն այս արտահայտությունը, այս օպերատորը, այսպես ասած, օպերատորը վերցնում է երկու օպերանդ x-ը եւ 34 եւ համատում է դրանք ու արժեքը կամ true է կամ false է, հա, ի տարբերություն օրինակ plus գործողության, որը գումարում էր եւ արժեքը լինում էր գումարը, սա ունի երկու օպերանդ նորից, բայց այդ օպերանդները ինչ են անում, ինչպես են օգտագործվում այդ օպերանդները, վերցնում է ձախ կողմի օպերանդը, համատում է աջ կողմի օպերանդի հետ եւ եթե հավասար են, ապա արտահայտության արժեքը true է։ Եթե հավասար չեն, օրինակ եթե հավասար 32-ի, հա, լինում է false արտահայտության արժեքը։ Շատ լավ։ Հիշում եք, որ մենք կարողանում ենք կատարել գործողություններ բուլյան արժեքների հետ, հա, ես կարող եմ գրել true or ընդհանրենք false եւ ինչ պիտի ստանամ։ Պետք է ստանամ true։ Ովքեր ասացին true, իրանք ճիշտ են, որովհետեւ or-ը տալիս է true այն ժամանակ, որ գոնե մեկ օպերանդը true է։ Այ and-ը մի փոքր այլ կերպ է աշխատում, տեսեք, ասում է, որ ըստ էության պահանջում են, որպեսզի երկուսն էլ լինեն, օպերաններից երկուսն էլ լինեն true, հա, եթե մեկն ու մեկը false է, արտահայտության արժեքը դառնում է false։ Եվ ես կարող եմ գրել նաև false or false եւ ինչ կլինի, նորից false կլինի, որովհետեւ or-ը ճիշտ է միայն այն ժամանակ, եթե գոնե մեկը true է, բայց այս դեպքում երկուսն էլ false են, հա։ Կարող եմ գրել not true, կվերցնենք կժխտենք վաստորեն, եթե true էր կդառնա false, եթե գրեմ not false կստանամ true, հա։ Հիմնական գործողությունները սրանք են փաստորեն and-ը, or-ը եւ not-ը, հա, ժխտումը։ Not-ը unar օպերատոր է, որտեղ ստանում ընդամենը 1, հա, uno, 1 օպերանդ, իսկ and-ն ու or-ը երկու օպերանդ ստացող օպերատորներ են։ Եվ մենք կարող ենք այստեղ որպես օպերանտներ գրել ոչ թե հենց հաստատուն true կամ false արժեքներ, այլ կարող ենք գրել այսպիսի մի բան, օրինակ մենք գիտենք, որ x հավասար է 34-ը, օրինակ true էր, չէ՞, ես կարող եմ գրել or x հավասար է, կներեք, օրինակ 32, հա։ Փաստորեն, եթե x-ը այս երկու արժեքներից մեկն է, ապա արտահայտության արժեքը կլինի true, հա։ Այս դեպքում x-ը հավասար է 34-ի, բայց եթե ես գրեմ x-ը հավասար է օրինակ 35 եւ նորից նույն բանը փորձեմ, բուլյան արտահայտությունը փորձեմ ստանալ, կստանամ false, որտեղ ոչ 34 էր, ոչ 32, հա։ Ուրեմն մինչև հիմա մեր գրած ծրագրերին մի շատ կարևոր բան էր պակասում։ Եթե ուշադիր եք եղել, մեր ծրագրերը այսպեսի կառուցվածք ունեն հիմնականում, sense ինչ որ մի հրաման էր, որից հետո հաջորդ հրամանն էր, հետո մյուսը, սրանց մի մասը ինչ որ փոփոխականների հետ աշխատանք էր, մի մասը print հրամաններն էին։ Ամեն դեպքում ծրագիրը միշտ աշխատում էր նույն ձևով, հա։ Եթե մենք ուզում ենք ավելի խելացի ծրագրեր ունենալ եւ օրինակ մեր դեպքում գրել էինք ռոբոտ, որը խոսում էր փաստորեն օգտվողի հետ, ինքը պիտի կարողանա կայացնել որոշումներ։ Այսինքն մեր ծրագիրը պետք է ունենա ճյուղավորում։ Ինչ որ մի պահի այսպես աշխատում է եւ ճյուղավորում կախված պայմանից։ Եթե պայմանը ճիշտ է, գրում ենք ձախ ճյուղով, եթե սխալ է, գրում ենք աջ ճյուղով։ Ճիշտ է, այստեղ գրեմ, գրեմ սխալ է false։ Եվ կատարվում են ինչ որ գործողություններ այստեղ, հա։ Որից հետո նորից գալիս եւ այստեղ միանում ենք նույն կետում։ Հիմա գրենք ծրագիր, որը օգտվողից խնդրում է մուտք անել թիվ եւ պատասխանում է, արդյոք թիվը զույգ է թե կենտ, հա։ Ինչ է մեզ պետք դրա համար կատարել։ Փաստորեն ստուգում ենք թիվը զույգ է թե կենտ, հետեւյալ ձևով բաժանում ենք թիվը 2-ի, տեսնում ենք մնացորդը 0 է թե 1, եթե մնացորդը
1 է, նշանակում է թիվը կենտ է, իսկ եթե մնացորդ չենք ունեցել, այսինքն 0 էր, ապա թիվը զույգ էր։ Եկեք անցնենք մեր լաբորատորիա եւ փորձարկենք սա, հա։ Տեսեք։ Ենթադրենք n-ը հավասար էր 13, հա, 13-ը կենտ թիվ էր։ Տեսնենք ինչի հավասար n մնացորդ 2, այս տոկոսի նշանը, ինչ է անում, սա բաժանում է ձախ օպերանդը աջ օպերանդի վրա եւ արտադրության արժեքը ստացված մնացորդն է, հա, մնացորդը 1 է, նշանակում է, որ ուրեմն թիվը կենտ է։ Եթե ես գրեմ արդյոք այս մնացորդը հավասար է 0-ի, ապա տեսեք, կստանամ false, հա։ Այլ կերպ ասած, այս արտահայտությունը n%2 հավասար է 0 արտահայտությունը, ուրեմն ինքը true է այն ժամանակ, երբ որ n-ը զույգ է, եւ false է, երբ որ n-ը կենտ է։ Եթե հիմա ես n-ին վերագրեմ զույգ թիվ, օրինակ 16, եւ գրեմ նորից նույն արտահայտությունը, n մնացորդ 2-ը հավասար է 0, ապա կստանամ true։ Այսինքն ես ունեմ մեխանիզմ, կարողանում եմ տրված n-ի համար ստանալ true, եթե թիվը զույգ է, եւ ստանալ false, եթե թիվը կենտ է։ Համադրելով այս մեխանիզմը իմ ճյուղավորման մեխանիզմի հետ, ես կարող եմ ըստ էության ստանալ իմ ուզածը։ Ինչպես։ Տեսեք, շատ պարզ։ Ուրեմն իմ պայմանը կունենա հետևյալ տեսքը։ Ուրեմն ջնջենք ստեղ եւ գրենք n տոկոս 2 հավասար է 0։ Եվ ինչ է պետք անել փաստորեն, պետք է, եթե true էր, տպել գրենք print, հա։ Ինչպես են կոչվում անգլերենում զույգ թվերը, կոչվում են even։ Եվ ինչպես են կոչվում կենտ թվերը, այստեղ գրում են կենտի դեպքը odd, հա։ Odd նշանակում է նաև տարօրինակ եւ բացի դրանից նաև նշանակում է կենտ։ Լավ, այս ճյուղավորումը մենք ունենք, բայց մենք այսպես չենք կարող գրել, չէ՞, բնական է չենք կարող գրել Python-ով կոդ։ Դիագրամներ չի հասկանում լեզուն։ Պատճառով ես սա կջնջեմ հիմա եւ սխեմատիկ, ինչու սխեմատիկ, հենց կգրեմ հենց կոդը, որը համապատասխանում է այս ճյուղավորմանը։ Ուրեմն այստեղ մենք կունենանք sense մի բան, կունենանք if արտահայտությունը, if կոնստրուկցիան, այստեղ պետք է գրել պայմանն, այն ինչ որ այս շաղանքյան մեջ է գրված, հա, n տոկոս 2 հավասար է 0։ Եվ այստեղ միշտ դնում եք երկու հատ կետ, ինչպես for-ի ժամանակ, որ արդեն դիտարկել ենք, հա, եւ խորքից, այստեղ մեկ թափ խորքից, այսպես ասած, գրում ենք այն բոլոր հրամանները, որոնք ձախ ճյուղում պետք է կատարվեն, հա, ինչ է մեր մոտ այդտեղ print even։ Կարող ենք ուրիշ բաներ էլ գրել այստեղ, բայց երբ որ վերջացրեցինք, գրում ենք հակառակ դեպքում, դնում ենք երկու հատ կետ եւ հիմա պետք է գրեմ այստեղ print odd-ը, հա, print այստեղ նորից խորքից պետք է գրել։ Լավ, եկեք գնանք փորձարկենք սա։ Շատ լավ, հիմա ես կստեղծեմ նոր ֆայլ, մեր նոր ծրագիր կգրենք նոր ֆայլի մեջ։ Ֆայլը պահենք, ուրեմն հենց նույն ֆոլդերի մեջ անունը դնեմ even odd, հա։ Եվ գրենք ինչ, պաստորեն մեզ պետք է ստանալ թիվը, հա, n-ը հավասար էր row input, այսպեսի բան գրենք n-ը հավասար է այսքան բան, մեզ պետք է ուղղակի n-ից, որը տառաշար էր սկզբում, n-ը դարձնել թիվ, հա, դրա համար գրենք այսպես, որից հետո ստուգում ենք, եթե, այստեղ կարող ենք բացուց չթողնել կարողություն, հա, երրորդ տողից սկսած գրենք, եթե n մնացորդ 2-ը հավասար էր 0-ի, ապա այսինքն եթե թիվը զույգ էր, ապա հաջորդ տողից անպայման թաբ եք սեղմում եւ խորքից գրում ենք print
Ինչ են գրում ենք even։ Եվ հաջորդ տողից, եթե ուզում եք շարունակել ինչ-որ բաներ, հրամաններ կատարել այս ճյուղում, խնդրեմ գրեք նորից 1 թափ խորքից, հա, 1 թափի խորքից։ Բայց այս դեպքում մեզ պետք է անցնել արդեն մյուս ճյուղին եւ գրում ենք else, նորից դնում եմ 2 հատ get, նորից անցնում եմ հաջորդ տող եւ խորքից ցեղում եմ tab, գրում եմ հակառակ դեպքում ինչ է պետք կատարել, տպել code-ը, հա։ Եվ ստեղ նորից, եթե շարունակում եմ գրել 1 թափ խորքից, ապա գտնվում եմ այս ճյուղի մեջ։ Այսքանը։ Հիմա աշխատեցնենք ծրագիրը։ Դուրս գանք այստեղից, ինտերակտիվ ռեժիմից, աշխատեցնենք Python py Այն հավասար օրինակ 43։ Նորից աշխատեցնենք 34 զույգի։ Դերս այսքանը։